Եվրոգրուպը, Արժույթի միջազգային հիմնադրամը, մասնավոր ներդրողներն ու հունական կառավարության ներկայացուցիչները 13 ժամ տևած թեժ քննարկումներից հետո լուսադեմին համաձայնեցրել են Հունաստանին տրամադրվելիք ֆինանսական օգնության երկրորդ ծրագիրը։ Այն նախատեսում է 130 միլիարդ եվրո օգնություն Հունաստանին։ Բացի այդ, Հունաստանի մասնավոր բանկերը կներեն պետությանը տրամադրած վարկերի 53.5%-ը։ Այլ կերպ ասած, մասնավոր բանկերը հետ չեն ստանա իրենց պարտքերը, դրա փոխարեն պետական պարտատոմսերը դրանց համար կեժանանան 53.5%-ով։ Եվրոգրուպը համաձայնության է եկել Հունաստանի պետական պարտքը զգալիորեն կրճատելու հարցում, դրա շնորհիվ Հունաստանը շարունակելու է մնալ Եվրոգոտում։ Օգնության դիմաց Հունաստանը պարտավորվել է անցնել բյուջեի խիստ խնայողության, իրականացնել բարեփոխումների երկարաժամկետ ծրագիր, կրճատել աշխատատեղերը, աշխատավարձերն ու կենսաթոշակները։ Հունաստանը պետք է հետևողականորեն նվազեցնի բյուջեի դեֆիցիտը, այդ գործընթացին հետևելու է վարկատուների եռյակը, Եվրահանձնաժողովը, Եվրոպական կենտրոնական բանկն ու Արժույթի միջազգային հիմնադրամը։ And the combination of this significant efforts. Ընդունվել է հզոր որոշում, որը Հունաստանին թույլ կտա կրճատել պետական պարտքն ու մեծացնել երկրի մրցունակությունը։ Սակայն դա կլինի արդյունավետ միայն այն դեպքում, եթե երկրում իրականացվեն խոր կառուցվածքային փոփոխություններ։ Հույների 70%-ը չի ցանկանում դուրս գալ Եվրամիությունից ու Եվրագոտուց, սակայն չեն ցանկանում հաշվել եռյակի առաջադրած պայմանների հետ։ Հույներն իրենց վերաբերմունքն այս փաթեթին արտահայտել են գործադուլներով ու բողոքի զանգվածային ցույցերով, որոնց գագաթնակետին հասան մի քանի օր առաջ, երբ ցուցարարներն ավերեցին ոչ միայն խանութներն ու սրճարանները, այլև իրենց պատմական շինությունները։ Աթենքում բողոքի ու անկարգությունների նոր ալիքից խուսափելու ակնկալիքով Հունաստանի վարչապետ Լուկաս Պապադեմոսը հույներին ավելի զիջող լինելու կոչ է արել, որոշումն անվանելով պատմական։ Մենք պարտավոր ենք ընդունել ֆինանսական օգնության ծրագրով առաջադրված պահանջները, քանի որ ծրագիրը բխում է հույն ժողովրդի շահերից։ I've learned that the marathon is indeed a Greek. Այս գիշեր ես հասկացա, որ մարաթոն բառը հունական ծագում ունի, վերջո եկանք համաձայնության։ Սկզբում դժվար կլինի, բայց արդյունքում Հունաստանը տնտեսապես կուժեղանա եւ կստեղծվեն նոր աշխատատեղեր։ Հորետեսները կարծում են, որ Հունաստանին չի հաջողվի մինչև 2020 թվականը նվազեցնել բյուջեի դեֆիցիտը։ Եվրամիությունը ըստ նրանց պետք է պատրաստ լինի ֆինանսական օգնության երրորդ փաթեթի տրամադրմանը կամ էլ Եվրամիության պատմության առաջին դեֆոլտի ականատեսը դառնա։